Մենք եւս հավատում ենք, որ պրոբացիոն ծառայության ներդրումը կնպաստի գերնահանցագործությունների կանխարգելմանը, կնպաստի հանցավորության թվի կրճատմանը Հայաստանի Հանրապետությունում եւ այս ամենը հասարակության անվտանգության պահպանման պայմաններում։ Սոցիալական արտադրությունական գաղտնիքի եւս հանդիսանում է բավականին ակտիվ մասնակից քրեակատվական ոլորտի բարեփոխումներում։ Ընթացքում նա պարտաճանաչ եւ սրտացավ միշտ իրականացրել է իր առաքելությունը եւ հուսով եմ կշարունակի նույն ոգով։ Վստահ եմ, որ պրոբացիայից առաջուն օգտակար լինելու Հայաստանի համար նպատակը կրկնահանցագործության ցուցանիշի նվազեցնում է համայնքի անվտանգությունը։ Պակաս կարևոր չէ նաև քրեակատարողական հիմնարկների գերբնակեցման խնդրի մեղմումը։